3 տարի առաջ եկա այստեղ, աշխատեցի Վարշավայից, ես ինձ ինքս օտար չսկացի, բաբան կվերադառնա, ունեցած չունեցածը կծախի, կգա այստեղ տուն կառնի, օբյեկտ կառնենք, ու կմնանք այստեղ. Ես հիմնականում 10-ից ավել հաճախորդներ եմ ունենում. Ամեն օր թե ոչ, օրվա այսպես, օրվա այդպես. Օրվա այսպես, օրվա այդպես, շաբաթ կիրակի 10-ից ավել ա, շաբաթը ամենից դա։ Ուրախ ջեխ եմ, ջեխ։ Հայրենիքում եմ, օտար չեմ զգում, էլի շրջապատս սաղ Սիրիա հայրեն, էլի օտար չեմ զգում, հաճախորդներս են նույնա։ Ինչո՞ւ գնայ որ։ Ավանեցի՞ր ախպեր։ Ախպեր, մեզ։ Աբրես։ Եղա՞վ։